Go. Very quickly to foot care. Yeah!
ինչն ասած ասենք շատ բան կա խոսալու, ցույց կլինի, բայց ես մի ժամից քեզի կզանգեմ, հա, անգերես։ Thank you.
Thank you.
Hadi!
खूक है तेरे नहीं क्या खूका Das war keiner. So, keiner. Da, Miguel, da, Miguel.
Վենը 7 համարի էդ, վեշնի։ Իկոր մեղաց հրամիքի։ Լավ է, Սան ջան, ու շատ ու։ Մար, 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 դել է բասվի ուզ է, հայք նայ մարդումի, հայք։ Սան յոս համարի եք մենա։ Արեք, արբա այս աղե։ Հուկով։ Երեխ եք ուրան։ Միատ հարվածապետ գոլան։ Միատ։ Այս իր ապսի տեղ չում, հեր չում վարկան։ Ha, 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 ha
Dico! Non è un Dico! Ali!
Արի ջուր մեծ է, ինչ պատճառ։ Դա դա խոսա, ախոնը մա խոսած բարքե դաշտի։ Փաշե չէ խաղալու։ Փաշե խոսա։ Եկեք բաքի։ Անգերտը լավ էլի։ Խաղը ուզում եք խաղալ։ Արի ջուր է, մախ դուր։ Yes,
Benno! Abri same! Arda! 5 minute!
Sherry. Samé, tu vas pas nous faire ni toi, ta mec est irante.
Aktion!